Բարև ձեզ, կենտրոնի եթերում փետրվարի 14-ի անցուդարձն է, ես Արթուր Հակոբյանն եմ։ Առաջիկա րոպեների ընթացքում կծանոթանանք օրվա ամենակարևոր ու քննարկված թեմաներին, միասին կթերթենք մամուլի ուշագրավ հրապարակումները։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը չի մասնակցելու սահմանադրական փոփոխությունների հանրակրվեի անցկացման գործընթացին։ Որոշումն այսօր կայացած քաղաքական խորհրդի նիստում միաձայն հաստատել են կուսակցության քաղաքախորհրդի բոլոր անդամները, տարածքային կառույցների պատասխանատուներն ու պատգամավորները։ Նիստի սկզբում ԲՀԿ-ականները ներկայացրել են իրենց դիրքորոշումը ապրիլի 5-ին անցկացվելիք հանրակրվեի կուսակցության մասնակցության վերաբերյալ։ Այնուհետև հարցի վերաբերյալ իր քաղաքական դիրքորոշումն է հայտնել Գագիկ Ծառուկյանը։ Նա նշել է, որ կուսակցությունը կողմ է հանրակրվեի միջոցով ուղիղ ժողովրդավարության իրականացման գաղափարին, սակայն որևէ դեպքում չի կարող մասնակից լինել օրինականության տեսանկյունից վիճելի գործընթացներին։ Նիստի ավարտից հետո Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հանդես է եկել հայտարարությամբ. Այս գործընթացի հենց սկզբից իշխանությունը իրավական հարթությունից հարցը տեղափոխել է բացառապես քաղաքական հարթություն, խնդիրը վերածելով Սև Սպիտակի կործանարար հակամարտության։ Մինչդեռ Բարգավաճ Հայաստան կուսակցության համար մեր հասարակության մեջ ջրբաժաններ եւ բարիկադներ ստեղծելու գործելաոճը մշտապես եղել է անընդունելի։ Ժամանակն է վերջապես փակել հնի եւ նորի անպտուղ արճակատման այս էջը եւ մեր բոլորի հավաքական ներուժն ուղղել մեր երկրի եւ ժողովրդի համար առավել բարեկեցիկ ու բարգավաճ ապագա ստեղծելու գործին։ Եվ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ջանք ու երանդ չի խնայելու այս ամենը կյանքի կոչելու համար, ուստի և կուսակցության քաղաքական խորհրդի բոլոր անդամների, տարածքային կառույցների պատասխանատուների, պատգամավորների միաձայն որոշմամբ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը չի մասնակցելու սահմանադրական փոփոխությունների հանրակրվեի անցկացման գործընթացին։ Այսօր Սուրբ Վալենտինի օրն է։ Աշխարհի շատ երկրներում պաշտոնապես նշվում է որպես սիրահարների տոն։ Հայաստանում ոչ պաշտոնապես, բայց գրեթե բոլորը նշում են այս օրը։ Սիրահար զույգերը միմյանց նվերներ են մատուցում, սիրո առաջարկություններ են անում։ Օրվա խորհրդին հետևել են նաև ազգային ժողովի պատգամավորները, թեժ քննարկումներից հետո սիրո մասին խոսքեր են հնչեցրել։ Տիկին Տոնոյան, մենք նաև չմոռանանք անպայման ասենք, որ բոլորից շնորհավորում ենք նաև սիրահարների օրվա հետ կապված, չմոռանանք, որտեղ դա շատ գեղեցիկ մի տոն է։ Այնպես որ քաղաքական գործընթացները գործընթացներ, կյանքը շարժվում է առաջ, բոլորս պետք է լցվենք սիրով և կյանքը իսկապես իր այդ գեղեցկության մեջ վայելենք։ Այո, սիրեք և եղեք սիրված։ Եվ դուք կունենաք ապագա։ Բարգավաճ ապագա։ Ուզում եմ ասել, որ մարդկանց սիրեք նաև ընդդիմություն եղած ժամանակ, մի սպասեք գան իշխանության նոր սիրեք։ Դե չես կարող երկել, ես կերկել փոփոխարեմ։ Դե չես կարող սրճանց սիրել, ես կսիրեմ փոփոխարեմ։ Սակայն ինչպես ես սիրեմ, ինչպես սիրեմ փոփոխարեմ։ Շարունակում ենք թողարկումը։ Արդեն 2 օր է մամուլում տեղեկություններ են շրջանառվում, որ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը, որը նաև քաղաքպայմանագիր կուսակցության վարչության նախագահն է և այժմ արդեն սահմանադրական հանրակրվեի ԱՅՈ-ի շտաբի ղեկավարը, կենսագրության մեջ սրբագրումներ է արել և թաքցրել է, որ ժամանակին քրեական հոդվածով մեղադրանք է առաջադրվել իրեն և անգամ դատապարտված է եղել ու նստել է, մասնավորապես հրապարակը գրել էր։ Մեր տեղեկություններով զինծառայության ժամանակ Պապիկյանը իր հրամանատարին դանակով խփել է եւ քրեական գործ է հարուցվել այդ առիթով, այնուհետև նրան մեղադրանքի առաջադրվել Ռուսաստանի Դաշնության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով, պետի նկատմամբ բռնություն գործադրելը, որը կատարվել է զինվորական ծառայության ընթացքում զենքի գործադրմամբ։ 2006 թվականի մարտի 27-ին Պապիկյանը դատապարտվել է 2 տարի 3 ամիս ազատազրկման եւ պատիժը կրել է Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում, ապա մոտ 1 տարի անց 2007 թվականի փետրվարի 23-ին համաներումով ազատ է արձակվել։ Այս դատվածությունը ըստ ամենայնի արդեն մարված է, ուստի այն որևէ հետևանք չի առաջացնում նրա պաշտոն զբաղեցնելու հարցում, սակայն ուշագրավ է, որ այս փաստաթուղթը թաքցվել է կենսագրությունից, գրում է թերթը։ Դատված լինելու և թաքցնելու տեղեկությանը Սուրեն Պապիկյանը անդրադարձել է Facebook-յան լայվով։ Նախկին ու ներկա քաղաքական որոշ ուժեր որոշել են սևացնել ու մրոտել իմ բարի համբավն ու ներկայացնել դևի վատի հանցագործի կերպարով, սակայն դա նրանց մոտ չի ստացվելու, ասել է Պապիկյանը։ Եղել է միտեք, միջադեպ, երբ իմ ազգային կոնեային ժամանակ անկալմամբ, ես այդպես եմ անկալել, իմ ազգային արժանապատվությունը վնասող, հարվածող իմ ինքնասիրության ու իմ ազգի ազգային պատկերացումներին որևէ կերպ հարված է հասցվել
Եվ ես հայտնվել եմ մի միջադեպում, ընդ որում այստեղ ներկայացվածը եւ մասնավորապես տարբեր զենքերի, սուր ծակող կտրող գործիքների միջոցով ինչ-որ բաների մասին են գրում, դա իրականության չի համապատասխանում։ Ես որևէ նման արարք չեմ արել։ Իմ մասնակցությունը ոչ կանոնադրային հարաբերությունների մասնակցություն է, եւ նաեւ ես որևէ մեղք չեմ ընդունել համաներման ազատ եմ արձակվել, նաեւ դրանով համարվել եմ մարված իմ դատարկությունը։ Տարածքային կառավարման նախարար Սուրեն Պապիկյանը ակնարկել է, թե այդ տեղեկատվության արտահոսքը կազմակերպել են նախկին բարձրաստիճան պաշտոնյաները։ Հետհեղափոխական Հայաստանի իրավապաշ շրջանակների որոշ պաշտոնյաներ փոխանակ զբաղված լինեին Հայաստանի Հանրապետությունը տասնամյակներ շարունակ, թալանողների հանցագործությունները բացահայտելով զբաղված են եղել Հայաստանի պետական պաշտոնյայի իրենց գործընկերոջ նկատմամբ կոմպրոմատներ հավաքելով։ Տվյալ անձինք այսօր խոսում են պատվից, ՊԱԻ պատվից, ասել են նա։ Պապիկյանի հայտարարությունը ցանցերում եւ մամուլում որակվել է որպես ակնարկ ուղված ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանին։ Արթուր Վանեցյանը պատասխանել է Պապիկյանին, ընդգծելով. «Ես ակնարկներն ու ենթադրությունները չեմ մեկնաբանում. Եթե Սուրեն Պապիկյանը ասելիք ունի, թող ուղիղ ասի եւ կստանա իր պատասխանը. Իսկ թե ինչ է նա ենթադրում կամ ինչ է ակնարկում, իր գործն է. Դիմեք, թող ինքն էլ պատասխանի»։ 168 AM-ի հետ զրույցում ասել է Վանեցյանը։ «Հորդորում եմ, որ Պապիկյանը անունտա, որպեսզի մենք էլ իրավական ընթացք տանք այդ հայտարարություններին և վերջ դնենք այս անհեթեթ քննարկումներին», ասել է ԱԱՑ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը։ Պետական վերահսկողության ծառայության նախկին պետ Դավիթ Սանասարյանի նկատմամբ քրեական հետապնդումը չի դադարեցվի։ Դատարանը մերժել է Սանասարյանի պաշտպանի միջնորդությունը։ Հիշեցնենք, որ Դավիթ Սանասարյանին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 308-րդ հոդվածի առաջին մասով պաշտոնյական լիազորությունները չարաշահելու համար։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց էր ընտրվել չհեռանալու մասին ստորագրությունը։ Նիստից հետո հետհեղափոխական նախկին պաշտոնյան ուշագրավ հայտարարություններ է արել։ Իմ դեմ ցուսմունք ասած, իմ դեմ ցուսմունք, տեսեք, այս գործում կա երկու, այսպես ասած, շակերտավոր փաստ։ Այդ երկու փաստը ցուսմունք է, ուրիշ փաստ, որ նախաքննական մարմինը դատախազությունը ունեցել են ու ներկայացրել են դատարան, չի եղել նման բան։ Այս մեղադրական եզրակացության այնտեղ նշվում է, որ երբ Արսեն Թորոսյանը զանգահարել է ձեզ, ասել է, որ տեղյակ ես, որ այս ինչ բանն է կատարվում, դուք ասել եք այո, եւ իմ աշխատողի ընկերությունն է։ Չի եղել նման բան։ Չգիտեմ որտեղից է հորինում Արսեն Թորոսյանը։ Դե Արսեն Թորոսյանին ճշել են, ինչ են արել, որ Արսեն Թորոսյանը իրականություն է փոխում։ Ես այդ չգիտեմ արդյոք։ Այժմ ծանոթանանք, թե ինչ են գրել թերթերը փետրվարի 14-ին եւ որոնք են էլեկտրոնային կայքերի դիտարժան թեմաները։ Հրապարակ. Քաղաքական շանտաժ համայնքներում, եթե ոչը հաղթի, նստելու է, համանդրական բարեփոխումների հանրակրվեի քարոզարշավը դեռ չի սկսվել, սակայն իշխանությունները սկսել են թափով աշխատել, որովհետև հասկանում են, նախ 650,000 այո ստանալը բարդ է լինելու, բացի այդ, սա յուրօրինակ վստահության հանրակրվեի լինելու իշխող ուժի համար։ Մեր տեղեկություններով մարզպետներն ու տարածքային կառավարման նախարարությունը նախկին ՀՀԿ-ական համայնքապետերին սկսել են շանտաժի ենթարկել, ասելով, որ եթե ձեր ղեկավարած համայնքում այոն հաղթի, ձեր դեմ հարուցված քրեական գործերը կկարճվեն, մեծ թվով համայնքապետերի դեմ հարուցված քրգործեր կան, իսկ եթե ոչը հաղթի, դուք նստելու եք, ում դեմ էլ դեռ հարուցված քրեական գործ չկա, կհարուցենք, գրում է թերթը։ Հերթական շուստրիությունը իմ քայլականները ժողովրդից այո պոկելու նոր պլան են մշակել։ Իշխանական իմ քայլը լուրջ մտահոգված է, որ իրենց իսկ բստրաց հանրաքվեն չեն կարողանալու հորով մորով անել և ստանալ ցանկալի արդյունք, որովհետև անգամ ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Հովիկ Աղազարյանն է հասկանում, որ 650,000 ձայն հավաքելը հեշտ գործ չէ։ Անգամ Արկաթավի շիֆոնին 2018 թվականին իմ քայլին մի կերպ հաջողվեց հավաքել 850,000 ձայն, էլ ուր մնաց մի այո կամ ոչ ասելու համար այդքան մարդ գնա ընտրության։ Ի վերջո փորձը ցույց է տվել, որ ընտրության մարդիկ նախընտրում են գնալ կոնկրետ անձերի համար, այլ ոչ թե այոների կամ ոչերի։ Այս իրավիճակում իշխանությունը որոշել է դիմել հերթական շուստրիությանը, ապրիլի 5-ին մի քանի քաղաքներում կազմակերպելով նաև քաղաքապետի ընտրություններ։ Սրանով իմ քայլականները միանգամից երկու նապաստակ կխփեն. մի կողմից քաղաքապետի թեկնածուները շահագրգռված կլինեն զբաղվել այոյի քարոզով, մյուս կողմից էլ այս կամ այն քաղաքապետին ընտրելու համար ընտրատեղամաս գնացած քաղաքացուն դեմ կտան երկու թուղթ, մեկը հանրակրվեի քվեարկության, մյուսը տիմ ընտրության, գրում է թերթը։
Ժողովուրդ, Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի շինարարության և բարեկարգման վարչության պետը Հայկ Մարությանի տան պրարաբն է եղել։ Ժողովուրդ օրաթերթը փետրվարի 8-ին գրել էր, որ Երևանի ավականու Իմ քայլը խմբակցությունը քաղաքապետ Հայկ Մարությանից հաշիվ է պահանջել, թե ինչ գործ ունի իր կինը, ազգությամբ չեխ Իվան, քաղաքապետարանում և ինչու է խառնվում քաղաքապետի գործերին։ Մարությանը նախորդին հաստատել էր մեր լուրը, ասելով, որ իր կինն օգնում է մի շարք հարցերում։ Հիմա մեր աղբյուրները այլ ոչ պակաս ուշագրավ տեղեկություն փոխանցեցին, մասնավորապես այն, որ Երևանի քաղաքապետարանում պաշտոնների են նշանակվում մարդիկ, որոնք այս կամ այն կերպ առնչվել են Երևանի քաղաքապետի կամ նրա կնոջ հետ։ Օրինակ Գրիգոր Հարությունյանը, որը Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի շինարարության և բարեկարգման վարչության պետն է, Հայկ Մարությանի տան շինարարն է եղել։ Հարությունյանը ժողովուրդ օրաթերթի հետ զրույցում չհերքեց, որ Մարությանի տան, այսպես ասած, պրարաբն է եղել։ Վարչության պետից հետաքրքրվեցինք, Հայաստանի Հանրապետության միջպետական ճանապարհները բավականին որակով, հաշ շերտով են ասֆալտապատվում, ինչը չի նկատվում Երևան քաղաքում։ Մայրաքաղաքի ճանապարհները նույն ՀՀԿ-ի օրոք արված ասֆալտապատումից ոչնչով չեն տարբերվում, ինչու մենք Երևանում հեղափոխություն չենք նկատում, քանի որ մեր բյուջեն շատ սահմանափակ է։ Երևանում միայն փոսանորոգման աշխատանքներ են կատարվում, չունենք այդպիսի մեծ ծավալներ, որոնք կարողանանք համատարած ճանապարհները նորոգել։ Մեզ մոտ միայն փոսանորոգում է արվում, 4.5 սանտիմետր տաշում ենք ասֆալտը և նոր ասֆալտ ենք փռում, նշեց Մարությանի տան շինարար վարչության պետը, գրում է թերթը։ ՀՀԿ-ն որևէ ձևով չի մասնակցելու հակասահմանադրական հանրակրթվեի քարոզարշավին, այս մասին նշված է կուսակցության տարածած հայտարարությունում։ Այս արկածախնդրության միակ նպատակը հլու հնազանդ սահմանադրական դատարան ունենալն է, ինչը ոչ միայն չի լուծելու Հայաստանի քաղաքացիների առջև ծառացած բազմաթիվ իրական խնդիրները, այլև պետականությունը քանդելու հերթական քայլն է։ Հանրակրթվեի օրակարգը կործանիչ է, այն հանրությանն առավել կարևոր խնդիրներից շեղելու և իշխանության արձանագրած ձախողումները թաքցնելու առիթ է։ Մենք արձանագրելով, վերոգրյալ և չցանկանալով մասնակից դառնալ Նիկոլ Փաշինյանի և իր քաղաքական թիմի կողմից հասարակությունը կրկին պառակտելու կործանարար գործընթացին, հայտարարում ենք մեր որոշումը հակասահմանադրական հանրակրթվեի քարոզարշավին որևէ ձևով չմասնակցելու վերաբերյալ, նշված է հայտարարության մեջ։ Հրապարակ. Ոստիկաններն այլևս սահման չեն մեկնի։ Հեղափոխությունից ամիսներ անց 2018 թվականի օգոստոսին իշխանության, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի անմիջական նախաձեռնությամբ, ոստիկանության ներքին զորքերին սահմանում հերթապահության ուղարկելու որոշում կայացվեց։ Այն ժամանակ այդ որոշումն ընդունվեց մեծ ոգևորությամբ։ Թեև ներքին զորքերի մասին օրենքով ներքին զորքերի խնդիրներից էր համարվում նաև Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը մասնակցելը, սակայն նախկին իշխանությունը նրանց որպես կանոն օգտագործել է ընդդիմադիր հավաքները ճնշելու և ներքին խրամատը պահելու համար։ Պարզվում է, սակայն, որ ոստիկանությունում սպասվող բարեփոխումներից հետո կատարվելու է դարձ ի շրջանս յուր, և այսպես կոչված օմոնն այլևս սահման չի պահելու։ Երեկ այս լուրը մեզ հետ զրույցում հաստատեց նաև ոստիկանության բարեփոխումների հայեցակարգի հեղինակներից Իմ քայլի պատգամավոր Արմեն Խաչատրյանը։ Հիշեցնենք, մշակվել է ռազմավարություն, համաձայն որի ոստիկանությունը կդառնա ներքին գործերի նախարարություն։ Նշենք, որ սահման մեկտող ոստիկաններից մենք պարբերաբար դժգոհություններ ենք ստանում, որ սահման պահելու համար լրացուցիչ վարսատրությունը նորմալ ժամկետներում չեն տալիս։ Բացի այդ, բողոքում եմ, որ իրենք ոստիկանություն են մտել ոչ թե սահման պահելու համար, այլ հեռանկարային կարիերայի հույսով, գրում է թերթը։ Ուր կորավ ներդրումային բումը իշխանության և Փաշինյանի կողմից հրճակված, այսպես ասած, տնտեսական հեղափոխության արդյունքում, այդպես էլ բարենպաստ պայմաններ չստեղծվեցին, որպեսզի Հայաստանում ներդրումներ կատարվեն և գումարների մեծ ներհոս կապահովի։ Իսկ ինչպես բոլորս հիշում ենք, արտահերթ խորհրդարանական ընտրություններից առաջ Փաշինյանի հիմնական խոստումներից մեկն էլ այն էր, թե երկրում աննախադեպ ներդրումներ են սպասվում։ Շուտով կլրանա Փաշինյանի պաշտոնավարման 2 տարին, իսկ ներդրումային բում այդպես էլ չկա, լրիվ հակառակը։ Ու այս համատեքստում հետաքրքրական է, որ հունվարի 25-ին կապանում իր տված ասուլիսի ընթացքում Փաշինյանը Նոր Հայաստանի մասին 100 փաստերից մեկն էլ նվիրեց ներդրումների ներհոսքի խնդրին։ Ըստ վարչապետի ներկայացրած 10-րդ փաստի 2019 թվականի հունվար-սեպտեմբերին օտարերկրյա ներդրումների ներհոսքը կազմել է 2 միլիարդ 174 միլիոն դոլար, ինչը 2018 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ ավելի է 465 միլիոն դոլարով կամ 27.6%, իսկ 2017-ի համեմատ 635 միլիոն դոլարով կամ 41%-ով։ Օտարերկրյա ուղղակի ներդրումների գծով ստացումները նշված ժամանակահատվածում կազմել են 453.8 միլիոն դոլար, ինչը 68.7 միլիոն դոլարով կամ 17.8%-ով ավելի է, քան 2018-ի ցուցանիշը։ Առաջին հայացքից տպավորություն է առաջանում, թե հսկայական օտարերկրյա ներդրումներ են կատարվել Հայաստանի տնտեսության մեջ, բայց պետք է նկատի ունենալ, որ ամենաառաջնայինը տնտեսության համար օտարերկրյա ուղղակի
քաղաքի ներդրումներն են, որի մասին փաստերը վարչապետը ամբողջական չի ներկայացնում, այլ ներկայացված ներդրումներում ներառված են վարկերը, փոխառությունները, ապրանքների և ծառայությունների դիմաց վճարվելի կամ ստացվելի գումարները, կանխավճարները և այլ կարգի ներդրումները։ Եվ ինչպես ասուլիսից հետո նկատեցին բազմաթիվ մասնագետներ, անցյալ տարի օտարերկրյա ուղղակի ներդրումների աճ ոչ միայն չի գրանցվել, այլ նաև նվազում է նկատվել ԴԱՄ ՎԿՄ կենտրոնական բանկի կողմից տարեվերջին հրապարակված տվյալները, որոնց համաձայն նախորդ տարվա հունվար սեպտեմբերին օտարերկրյա ուղղակի ներդրումները կազմել են 185.7 միլիոն դոլար, ինչը 0.7 միլիոն դոլարով պակաս է 2018 թվականի նույն ժամանակահատվածի ցուցանիշից։ Սակայն սրանով հանդերձ Փաշինյանը շարունակում է ջանքեր գործադրել, ցույց տալու համար, թե դրսից դեպի Հայաստան գումարների ներհոս կա, և պատահական չէ, որ Փաշինյանն իր Facebook-յան էջում վերջերս գրել էր, թե 2019 թվականի ընթացքում Հայաստանում օտարերկրյա բանկային քարտերով կատարվել է 6.9 միլիոն գործարք, հավելելով, որ այս ցուցանիշը 2017 թվականի նկատմամբ աճել է 102%-ով կամ 2.5 միլիոն գործարքով, 2018-ի նկատմամբ աճել է 48%-ով կամ 1.6 միլիոն գործարքով։ Բերված ցուցանիշներից շարքային քաղաքացու մոտ կարելի է տպավորություն առաջանալ, թե իրոք դեպի Հայաստան ֆինանսների հսկայական ներհոս կա, սակայն այստեղ կարևորը ոչ թե գործարքների քանակն է, այլ Հայաստան ուղարկվող և երկրից դուրս բերված գումարների հաշվեկշիռը։ Այսպիսին էր փետրվարի 14-ի անցուդարձը։ Հետևեք մեզ ամեն օր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո։ Կներկայացնենք մամուլի ուշագրավ հրապարակումներն ու կքննարկենք սոցիալական ցանցերի ամենահետաքրքիր գրառումները։ Ես Արթուր Հակոբյանն եմ, ցտեսություն։